Ողջույն, սիրելի բարեկամներ։ Արծիվն ու մժեղը։ Արծիվը իրա կտուցի վրա մի օր զարմանքով մի մժեղ տեսավ։ «Ի՞նչ ես զարմանում», մժեղը ասավ։ «Ուզում եմ ես էլ աստղերին հասնել, բարձրանալ գահը երկնի անսահման։ Ուզում եմ ես ինձ միշտ արծիվ տեսնել»։ Բայց արծիվն այսպես տվեց պատասխան. «Թե կուզես հասնել բարձունքներն անհաս, պիտի սեփական թևեր ունենաս։ Ուրիշի թևով բարձունքի հասած մարդն ուր էլ հասնի, վերջը կընկնի ցած»։ Սիրելիներս, հաղորդումն ուզում եմ ավարտել մեծ լոռեցու Հովհաննես Թումանյանի խոսքերով։ Համեստ մարդը փակ խեցի է, ներսում անգին մարգարիտով։ Ինչքան էլ որ խելացի է, չի պարծենում իմացածով։ Դատարկ մարդը միշտ կզնգա, ծակ ու դատարկ կաթսայի պես։ Թեպետ գլխում խելք էլ չկա, կպահանջի, որ մեծարես։ Երբ փակ խեցին մի օր բացվի, կյանքում մի գանձ կավելանա, իսկ ծակ կաթսան ինչ էլ լցվի, մեկ է, մեջը բան չի մնա։ Սիրելիներս, ձեզ հետ էր Մանուշակ Շիրինյանը։ Կհանդիպենք։ Լավ մնացեք։